Բարև երկիր, մենք շարունակում ենք առավոտյան Բարև երկիր ծրագիրը եւ շարունակում ենք մեր ուշադրությունը սևեռել ամենահետաքրքիրին, ինչը մեր երկրի հպարտությունը բարձր է պահում։ Եվ ամենաամենակարևորը, որը հենց մեր շուրջն է կատարվում, սիրելի հեռուստադիտողներ։ Եթե հիշում եք, մեր նախորդ հաղորդումներում արդեն խոսել ենք երկչուհի Դալիթայի ունեցած հաջողությունների մասին, նրա նոր տեսահոլովակի պրեմիերան են կարելի իհարկե ցավոք առանց նրա, որովհետեւ հիվանդ էր, առողջական խնդիրներ ուներ, բայց այսօր արդեն նա մեր տաղավարում լինելու է։ Այս պահին սիրելի հեռուստադիտողներ, դիտենք տեսահոլովակը, որից հետո ողջունենք Դալիթային պայծառ ջերմ տրամադրությամբ ու շարունակենք մեր զրույցը։ Բարև երկիր եւս մեկ անգամ եւ մենք արդեն տաղավարում բարձր տրամադրությամբ շարունակում ենք մեր եթերը։ Մենք արդեն անդրադարձել ենք մի շատ կարևոր ու հետաքրքիր թեմայի, օրերս տեղի է ունեցել երկչուհի Դալիթայի, կարելի ասել նաեւ 3-1 մի նախագիծ, որի մասին տաղավարում դեռ երկար ու մանրամասն մենք խոսելու ենք։ Բարի առավոտ, Դալիթա։ Բարի լույս։ Փորձենք հասկանալ հենց այս մեծ ձեռքբերման մասին, որը մեր սեղանին այսպես հպարտությամբ կարծես թե նստած է։ Եվ նա եկել է Իտալիայից այս հպարտությունը։ Վենդեր Նոտի, հենց այսպես էր կոչվում այդ մրցույթը, փորձենք հասկանալ, թե արդյոք եղել է հրավեր, որով դու մասնակցել ես, թե դուք ինքներդ եք փորձել գտնել եւ մրցույթին մասնակցել։ Հենց հրավերով եմ մասնակցել Վերդինոտե ֆեստիվալին։ Իտալիայից հրավեր ստացա մաեստրո Ալբերտո Ֆուլգոնից, եւ հենց Իտալիայում կատարեցի նրա գրած երգը, ամբողջովին նոր երգ է, իտալերեն, L'amore non avrà fine, թարգմանաբար սերը անվերջ է, եւ
Այնտեղ նկարահանեցինք տեսահոլով վակ, որը դեռ պատրաստման փուլում է, նաև կլինի երգի անգլերեն և հայերեն տարբերակը, հայերեն խոսքերի հեղինակը կոմպոզիտոր Էդմոնդ Մակարյանն է, և ահա Ոսկի նոտան այնտեղ այդ երգով հաղթանակած վերադարձա։ Ես գիտեմ, որ դու բավականին ուշադիր ուսումնասիրում ես անգլերեն լեզուն, բայց իտալերենի մասին տեղեկություններ չունեմ, դժվարություններ չառաջացան միանգամից այսպես յուրացնել լեզուն և ներկայանալ։ Ճիշտ ասած, այո, մի քիչ բարդ էր, որովհետև ես իտալերեն ընդամենը մի քանի բառ գիտեմ, և ամբողջովին երգը այսպես շատ էին բառերը, և ճիշտ ասած, մայրիկս գիտի իտալերեն, և նա ինձ օգնեց այդ հարցում։ Ինձ թվում է, դու արդեն ուզում ես իտալերենի մասին մտածել, Արմինե, ֆրանսերենը նախավարտի։ Ստացվում է, որ մրցանակները ձայնասկավառակի շնորհանդեսը, նաև Colors of Music Band-ի հետ տեղի ունեցած համերգը, այսպես 3-1-ում մեծ շնորհավորական երեկո ստացվեց քեզ համար։ Այո, պատմի նաև այդ երեկոյի մասին, ինչու որոշեցիր մեկտեղել ամեն ինչ։ Նոր նախագիծ է, նոր պրոյեկտ, որոշեցի նոր կերպով հանդես գալ, և արդեն համագործակցում եմ Colors of Music Band-ի տղաների հետ, ամսի 16-ին փոքրիկ մինի համերգ ներկայացրեցինք, որպեսզի արդեն հանդիսատեսը իմանա, թե իրենց ինչ է սպասվում դեկտեմբեր ամսին, լինելու է համերգ, հենց Colors of Music Band yet, և լինելու են պարային ոճի երգեր, և այդ օրը նաև ներկայացրեցինք մեր նոր երգն ու տեսահոլովակը, Crazy Generation. Արդյոք դա էլ էր նոր ոճի մոտեցումը, որը երգերից էր, որով պետք է ներկայանաս։ Այո, շատ պարային աշխույժ երգեր, անգլերեն է, և որի հեղինակը պրոդյուսեր Զարա Պետրոսյանն է, խոսքերի հեղինակը Զայնա Մխիթարյանը, և այդ տեսահոլովակը նկարահանել է Cantus Production-ը և Արման Օրդյանը, և արդեն նաև այդ օրը ներկայացրեցի իմ ձայնասկավառակը, որտեղ ամփոփված են իմ բոլոր անցած ճանապարհի երգերը, և սիրով ձեզ կնվիրեմ։ Շնորհակալություն շատ։ Միանշանակ այս պատկերով պետք է լիներ։ Այո, welcome to Armenia. Եվ ինչ որ բան փոխվեց, ինչ, եթե մի փոքր նաև պատմական անդրադարձ կատարենք, ինչ փոխվեց Եվրատեսիլից հետո։ Եվրատեսիլից հետո նախ, քանի որ սիրելի հեռուստատեսողներ, այս պատկերով չենք կարող անտեսել այդ հարցը միանգամից, դրա համար սկսենք դրանից նաև։ Եվրատեսիլը շատ կարևոր և մեծ փուլ էր իմ կյանքում և կարիերայում, այն ինձ տվեց մեծ ճանաչում թե Եվրոպայում, թե Սփյուռքում, և շատ լավ հիշողություններ։ Ընդամենը։ Այո, դե դա մեծ բան է արդեն, և նոր ճանապարհներ, հաջողություններ բացվեց։ Իհարկե ճանապարհները դեռ առջևում են, ես վստահ եմ շատ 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 աշխատանքներով դեռ կկարողանաս ներկայանալ միջազգային շուկայում։ Մի փոքր խոսենք նաև խմբի մասին։ Փաստացի մինչ օրս նման կերպով չէ իր հանդես եկել, և գիտեմ, որ խմբով ելույթ ունենալը բացարձակ ուրիշ բան է, քան եթե դու միայնակ լինես և կարողանաս միայն ինքդ հույսը քեզ վրա դնելով ստեղծես շոու։ Փաստացի ինչ դժվարությունների առջև դու կանգնեցիր, և արդյոք քեզ դուր եկավ։ Նախ այս բենդի ավրորան զգացում, այսպես ասեմ, շատ ուրիշ է, մի ուրիշ աշխար է լայվ կատարումները, և ոչ մի բարդություն, այդպես ասեմ, չեղավ, շատ հաճելի է ընդհակառակը, և բենդի տղաները ինձ շատ են օգնում։ Իսկ ինչպես որոշվեց փոխել, նաև դա մեծ ոճային փոփոխություն է, գուցե այսպես սովորական թվա զրույցի ընթացքում, բայց ինքը մեծ ոճային փոփոխություն է քո կյանքում, որը չեմ կարծում, որ կարճատև է լինելու։ Ինչու որոշեցիր այդ փոփոխությանը գնալ։ Դե որոշեցի արդեն անցնել, այսպես ասեմ, պատանեկան, այո, պատանեկան ուղով ուղղորդվել, և այսպես արդեն աշխուժ ուրախ երգեր ներկայացնել մանկականից դեպի թինեյջեր։ Այսինքն պատրաստում ենք շուտով քեզ նաև Եվրատեսիլյան բեմում տեսնել ևս մեկ անգամ, բայց արդեն չափահասների ենք, այո, երևի, հուսանք։ Ինչ երգիչներ կամ կատարողներ կան, որոնց այս պահին նաև ոճային փոփոխությունը հաշվի առնելով դու փորձում ես նաև վերցնել որոշակի գծեր իրենցից։
Да, это было вас нож, яркий черкчуйнерин. Что там, это вам Ариана Гранде, Деми Ловато, Бейонсе, яв, айтес. Харса синчу то вети, воров, это венц айт жамана кахатвацом тинейджеракан айт своче воре микич наев яштакан арумов моте нуме микич рокаинин, а потом ян камит, мер херста тогнере кахишен Аври Лавинин воре нмам пул унецав изриж мот, миан камит айт писи ансом явален. Համենայն դեպս, հաշվի առնելով մոտավորապես իհարկե մեր հարցատողների հետ եւ քո երկրպագուների հետ հասկացանք, թե ինչ է լինելու վերջում, բայց այնուամենայնիվ նոյեմբերի 16-ին կայացած համերգի մասին եւս մի փոքր խոսենք, այդ հետաքրքիր հյուրերի ցանկը ինչ վերաբերում է դրան, ինչ վերաբերում է հենց այդ խմբի ելույթին եւ այլն, խոսքում նշեցինք, որ փորձել էիր միացնել այս ամենը. И верчо, нման առիթներ հաճախ են քո կյանքում լինելու, քո կարիերայում. Այո, որտեվ սա կարծես թե ստուգողականի նման մի բան էր, նաև ճիշտ է, որովհետև այդ օրը ներկային բոլոր այն մարդիկ, ում հետ ես աշխատել էի, համագործակցել էի, ցավոք սրտի ոչ բոլորն էին ներկա, քանի որ գտնվում էին քաղաքից դուրս, բայց հուսով եմ, որ նման առիթներ կլինեն եւ շնորհակալ եմ բոլորին, որ միշտ իմ կողքին են. Նաև գալով կրկին իտալական ձեռքբերումներին, ես ուզում եմ մեր հեռուստադիտողների համար, քանի որ կարծեմ, թե հնարավորություն չունեն համացանցով լսելու իտալական կատարումը, ես ուզում եմ խնդրել, եթե դու կարող ես շատ փոքր մի հատված կատարել այս պահին։ Շատ լավ։ Stasera voglia di scrivere per che ho bisogno di te. La luce fioca illumina il foglio bianco e me. Ho tante cose da dirti che l'inchiostro non basterà. Sul viso scende una lacrima, la mano l'asciugherà. Այն հեռուստատողներն այս այս պահին, բայց առաջարկենք իտալական շրջագայություններից եւս մի փոքրիկ հատված, որով դուք էլ ավելի լավ պատկերացում կկազմեք, թե ինչ է կատարվել Իտալիայում, որտեղ պարզ երևում է, որ մանկականից մեկ քայլ գնացել ենք եւ նաեւ հեռու դեպի օրիորդականը։ Sole cresce su me, resto con il tuo amore che per sempre mi resterà. Solido una certezza c'è, tu sei la mia eternità. Далика!
Խոսքում նշեցիր, որ Եվրոտեսիլյան փուլը քո կարիերայի նաև նոր ճանապարհներ բացեց. Եթե նաև նայենք այս կողմից, սա այս ձեռքբերումը, իտալական վոյաժը, այսպես ասած, արդյոք դրա արդյունքներ։ Այո, իհարկե, որովհետև Եվրատեսիլից հետո նրանք ինձ ճանաչեցին, հետևում էին իմ գործունեությանը և տարբեր հրավերներ եմ ստանում արդեն Եվրատեսիլից հետո, ֆեստիվալներ, մրցույթներ, իդեպ այս Իտալիայի մրցույթից հետո ևս մի քանի հրավերներ ստացա մասնակցելու ֆեստիվալներին և Մալտայից և Սվիցերլանդից, այնպես որ այո, արդյունքները։ Դասեր է Դալիթա, դասեր է, դասում սպա։ Ես բաթ դասատուի նման։ Դասեր ծավալ ես, աղջիկ ջան։ Ճիշտ ասած, այսպես համերգներ, նկարահանումներ շատ-շատ են լինում և ես սաղակ սրտի բացակայում եմ, շատ եմ բացակայում, բայց պարտադիր ես վերցնում եմ բոլոր լեկցիաները, այն ինչ որ բաց եմ թողել, միշտ լրացնում եմ։ Նաև կցանկանայի մի փոքր խոսենք հենց այդ համատությունների մասին, որովհետև երաժշտական կարիերան արդեն պարզ երևում է մեր հեռուստատողներին, որովհետև կարծես թե հենց ես հիշում եմ նաև մի նյութ կար, որտեղ ներառել էին քո անունը մարդիկ, երեխաներ, երգչուհիներ ի վերջո, ովքեր մեծացան մեր աչքի առջև։ Բնականաբար հեռուստատողներ և հանդիսատես ընթերցողները այլ կերպ են այդ ընկալում, բայց հետաքրքիր կլինի լսել քո կարծիքը հենց այդ ամենի վերաբերյալ. ոճային փոփոխությունները, մինչև ուր գնալը, պատասխանատվության աստիճանը։ Դե, ինչպես դուք ասացիք, ինձ արդեն փոքր տարիքից հետևել են և գիտեն իմ ողջ գործունեությունը և պատասխանատվությունը շատ մեծ է, որպեսի երբեք իմ երկրպագուներին չի աստափեցնեմ, այլ միշտ յուրովի և նորովի հանդես կամ, շատ մեծ է պատասխանատվությունը և ոճային փոփոխությունները իհարկե նորից կլինեն։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար, եթե կա ինչ-որ բան հավելելու, խնդրեմ։ Ձեզ էլ շնորհակալ եմ հրավերի համար, շատ հաճելի էր, այո, ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր նրանց, ովքեր միշտ իմ կողքին են, հատկապես իմ սիրելի երկրպագուներին, իրենց սիրո և ջերմ խոսքերի և աջակցության համար, շնորհակալ եմ, ձեզ շատ սիրում եմ։ Մենք երբ մեկ անգամ շնորհավորում ենք այս հաջողությունների համար ու Աստծո հաջողությամբ թող բոլոր ձեռքբերումները, բոլոր առաջընթացները լինեն անսպառ միշտ, որպեսզի մենք էլ կարողանանք ուրախանալ և հպարտանալ և իհարկե աշխարհին ներկայանալ այսպիսի տաղանդավոր ձայներով ու գեղեցիկ, հետաքրքիր երգչուհի երգիչներով։ Սիրելի հեռուստադիտողներ, այս պահին խնդրեմ հաջորդը դու ասա։ Այս պահին մենք ևս մեկ անգամ կունենանք հնարավորություն լսելու այս գեղեցիկ երաժշտությունը, խելահեղ սերունդ։ Խելահեղ սերունդ։ Crazy Generation, մի թարգմանիր, թա այդպես էլ մնա։ Որից հետո կարճատև գովազդային ընդմիջում, իսկ մենք վերադառնալու ենք տաղավար կրկին ամենահետաքրքիր թեմաներով, մնացեք մեզ հետ։ Smarty minds, we are broken in our actions, and we're sparkling in sunrise. Come with me, my generation. Come with me to dance and mix. Join me in all my actions. Follow me because I know what I need to touch the sun. I know what to do to fly. I know where to go. Come with me to dance and